Հարգելի գործընկերներ, ինչպես հիշում եք, լիագումար նիստերից մեկի ժամանակ նաև այդ հարցը բարձրացրեցի ներքին գործերի նախարարին ասելով, որ վարորդական իրավունք ստանալու տեսական եւ գործնական քննությունների մասով մեծ հերթեր են գոյանում եւ նաև այդ ժամանակ խոսեցինք, որպեսզի առանց վարորդականով քշելու պատիժները ավելի խստացվեն եւ նաև նախարարը ասեց, բայց շատ կարևոր միտք ասեցի, որ հիմա նույնպես ցանկանում նշել։ Տեսեք, մենք առանց վարորդականի վարելու հիմա բաները բարձրացնում ենք, ճիշտ է, իրավախախտման համար նախատեսված պատիժը խստացնում ենք, բայց պետք է սրան զուգահեռ նաև մեխանիզմ ունենանք, որպեսզի այն մարդիկ, ովքեր վարորդական չունեն, կարողանան հեշտ հերթագրվեն եւ գնան մասնակցեն տեսական եւ գործնական քննություններին։ Հաճախ քաղաքացիները գրանցվում են 3-4 ամիս հետո գալիս իրանց օրը։ Այսինքն այն անձը, որ զրկվել է եւ 1 տարի զրկված վարել է կամ չի վարել, ու եթե նա իր ապրուստի միջոցը մեքենա վարելով է վաստակում, այսինքն տաքսի է վարում կամ առաքման ծառայությունում է աշխատում կամ այլ աշխատանք է կատարում, որը անմիջականորեն կապված է մեքենա վարելու հետ, նա ստիպված է լինում եւս 4 ամիս սպասել, մինչեւ իր վարորդական քննության հանձնելու օրը կգա։ Դրանից հետո մի հատ է տեսականի համար, եւ եթե ինչ որ բան իր մոտ լավ չի ստացվում, կտրվում է, եւս 2-3 ամիս պետք է սպասի։ Սրա հետ կապված իրականում ես խոսել եմ ներքին գործերի նախարարի հետ եւ մյուս փոխնախարարի հետ, բայց պարոն փոխնախարար, կխնդրեմ, որպեսզի ուշադրություն դարձնեք ու հերթերի համակարգը, ես գիտեմ հիմա, որ համակարգ է դրվում, դրա մասին լուսաբանվի ու հնարավորինս շուտ անենք, որպեսզի մեր քաղաքացիների համար լինի ավելի հարմարավետ գրանցվելը, վարորդական իրավունքի քննությանը մասնակցելը, որպեսզի մեր քաղաքացին կարողանա հեշտ մասնակցի։ Եւ երկրորդը, օրինակ, 20 բալ պետք է ստանա, այսինքն կարա երկու սխալ անի, տեսական քննության մասին է խոսքը։ 20 հարցից կարա 18-ը ճիշտ պատասխանի եւ անցնի, եթե 17-ն է ճիշտ պատասխանում, կտրվում է։ Լինում են դեպքեր, երբ քաղաքացի 17 հարցի են պատասխանում ու չեն կարողանում անմիջապես եւս մեկ անգամ փորձել, ու շատ մեծ հավանականությամբ, եթե երկրորդ անգամ փորձեն, նրանք կստանան արդեն քննությունը, բավարար գնահատական կստանան, որպեսզի մեխանիզմ ներդրվի, քաղաքացին կարողանա եւս 3000 դրամ տերմինալով վճարում կատարի ու եւս մեկ անգամ մտնի տեսական քննության, նաև հաշվի առնելով, որ տեսական քննության համակարգիչները շատ են ու ծանրաբեռնվածությունն էլ այդպես գերծանրաբեռնված չի, ինչպես օրինակ գործնական քննության ժամանակ, երբ մեքենաները ավելի քիչ են։ Կխնդրեմ սրա վրա ուշադրություն դարձնել, որպեսզի մեր քաղաքացիների համար լինի հարմարավետ ու ձգտեն գնան վարորդական իրավունք ստանալու, հերթագրման համակարգը հեշտացվի։ Շնորհակալ եմ։ Պարոն Սարգսյան, չեք մտածել կտրվելուց հետո հաջորդին մասնակցելու համար վարձավճարի փոքր լինելու առկայությունը օգուտ է բերում, թե չէ։ Ինքը հաստատագրված տուրք է, վճարում։ Այդ եմ ասում։ Կարող է պետք է այդտեղ էլ բարձրացնենք, որպեսզի լավ պատրաստվեն քննություններին։ Մտածել եք այդ ուղղությամբ։ Դե 3000 դրամ է, կարող է Դենց հավեսով կտրվում են, հետո դիմում են։ Այնպես լինի, որ ինքը չուզի կտրվի եւ գնա պարապի։ Դե, դրա մասին եմ պրոբլեմը որն է, եթե ինքը հեռու տեղից հայկը կտրվեց, պիտի գնա, էլի գրանցվի, էլի 3 ամիս ժամանակ Ես պարզապես ասում եմ, որ միջազգային փորձի տեսանկյունից ինքը կարա այդ ընթացքում մոռանա մի մասը, էլի ստիպված լինի պարապմունքի գնա, վարձի եւ այլն գումար ծախսի։ Պարոն Մգրտչյան, ես իհարկե ելույթ չեմ ունենա, բայց այս մասին շատ հաճախ ենք խոսել։ Ես կուզեի մի հատ ավելի խորը մտածենք այս հարցի շուրջ։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։